քիչ առաջ կայացավ ազգային ժողովի նախագահի ձեր հանդիպումը, խնդրում կմանրամասնեք, ինչ մոտեցում ուներ ազգային ժողովի նախագահը եւ սահմանափակումների վերաբերյալ ինչ կարողացաք նրանից պարզել։ Շատ լավ, մենք քիչ առաջ դուրս եկանք ազգային ժողովի նախագահի սենյակից, նա երեկ էր հանդիպման առաջարկ կարել, երկար քննարկեցինք արժե հանդիպել, չարժե, ինչ ձևաչափով եւ այլն, ի վերջո որոշեցինք, որ ամեն դեպքում կարելի է հանդիպել, մենք մեր պահանջները եւ մոտեցումները ներկայացնենք, լսենք նաեւ իր տեսակետը, հասկանանք թե ինչի համար է սահմանափակումները արվում եւ ըստ այդմ արդեն փորձենք լուծումներ գտնել։ Այսինքն որոշեցիք, որ սա լինի առաջին քայլը, միջև այլ ավելի խիստ եւ ավելի գուցե ծայրահեղ քայլերի դիմելը փորձենք նախ առաջին էտապից լուծում փնտրել։ Ազգային ժողովի նախագահը նախ ինքը ներկայացրեց այն իրենց պատկերացմամբ լուծումը, չակերտավորը, որը մեզ համար լուծում չէ, որը պատրաստ է մեզ հրամցնել սեպտեմբերին, ինչպես հասկացանք, թղթի վրա գծես, թե ինչպես ենք մենք տեղակայվելու ազգային ժողովի այս հիմնական շենքին կից գրադարանի տարածքում, որը դրսում է, դրսից է մուտքը լինելու, այդ տարածքում է մեզ համար ֆոյե ստեղծվելու, ինչ որ աշխատանքային պայմաններ, դրանից հետո պետք է այսինքն այս դրսի քվեարկությունները փակ, որ ԱԺ նախագահ, փոխնախագահ նման քվեարկությունները լինում են, դրանք կատարվեն արդեն ոչ թե այստեղ, այլ դրսում, այլ միջանցքում, այլ հատվածում աշճանների վրա, եւ մենք կարողանանք մոտենալ այդ իրավիճակը նկարել, մի խոսքով ներկայացած այն բոլոր սահմանափակումները, որոնք մեզ համար անընդունելի էին, եւ մենք զրկված ենք լինելու օթյակ բարձրանալու հնարավորությունից այս միջանցքներով, շրջելու հնարավորությունից, որոնք հիմա գտնվում են այլ վերահսկողության ներքո։ Ինչևէ, այս ամենը լսելուց հետո նա եւ նշեց պատճառները, առաջին երկու կետը նշեց նախ, որ առաջինը անվտանգությունն է, երկրորդը աշխատանքի կազմակերպում, մեզ համար սա ճիշտ ասած ընդամենը արդարացում է, թե ինչ անվտանգության մասին կարող է խոսք լինել, որովե լրագրող որովե մեկի անվտանգությունը չի սպառնում։ Դե մեզ համար ճիշտ ասած անհասկանալի է դա։ Անվտանգությունը նախ եւ առաջ ապահովվում է դրսում, անցակետում, երբ որ բոլորի ստուգում են, բոլորի ենթադրյալ զենքերը վայր ենք դնում, թողնում ենք նոր ենք ներս մտնում, որովե լրագրող զենքով չի մտնում։ Իհարկե իրանք հիմա շատ են հիշում հոկտեմբերի 27-ի դեպքը, բայց դրանից ավելի քան 20 տարի է անցել եւ հիմա լրիվ այլ իրավիճակ է, այն ժամանակ ԱԺ շենքը այդպես չէր հսկվում եւ պահպանվում։ Եվ մենք էլ վստահեցինք, որ մեր մեջ տերորիստներ չկան, որ փորձեն որովե մեկի անվտանգությանը սպառնալ։ Ինչը մերի ամեն դեպքում փոխզիջման պատրաստ էր ազգային ժողովի նախագահը, թե իրենց այսպես ասած խոսքը վերջնական էր։ Խոսքը վերջնական չէ, ու կարծում եմ այն, որ ազգային ժողովի նախագահը որոշեց հանդիպել մեզ հետ եւ քննարկել խնդիրը, նշանակում է, որ ինչ որ եզրեր կան ընդհանուր եզրահանգման հասնելու համար։ Նշեմ, որ բավական կառուցողական մտնոլորտում անցավ մեր հանդիպումը, ազգային ժողովի նախագահը ներկայացրեց, թե իրենք ինչ են պատկերացնում եւ ինչի համար են սահմանափակումները, մենք էլ ներկայացրինք մեր առաջարկները եւ նշել ենք հատարհատ, թե աշխատանքի առումով ինչ դժվարություններ են առաջանում, թե հարցազրույցներ անցկացնելու առանձին, այսպես կոչված էքսկլյուզիվ հարցազրույցներ ունենալու առումով, ռեպորտաժների պատրաստման առումով մենք մեր գործընկերները բազմաթիվ խնդիրների ենք այս օրերին բախվում եւ նշել ենք, որ կողմ ենք, որպեսզի անվտանգությունը պաշտաշկերպով ապահովվի, բայց դա չպետք է արվի մեր աշխատանքի հաշվին, եւ եթե առանձին անձանց աշխատանքի առումով խնդիր են տեսնում, դա չպետք է վստահաբար բոլորի վրա տարածվի։ Այսինքն մենք առաջարկել ենք, որ ինչպես որ աշխատում էինք նախկինում, նույն կերպ աշխատանքը շարունակվի, գուցե որոշակի կոմպրոմիսներ լինեն, բայց դա չպետք է լինի նրա հաշվին, որ մեր աշխատանքը խոչընդոտվի, ինչը որ վերջին օրերին արվում է։ Եթե չլիներ կոմպրոմիսներ, ինչի է պատրաստ այսպես ասած հրակոմական համայնքը, հետագա քայլերը ինչ են լինելու։ Նախ ասեմ, որ այստեղ պետք է սպասենք, որովհետև Անեն Սիմոնյանը խնդրեց 3-4 օր ժամանակ իրեն տրամադրել, որից հետո ավելի լայն քննարկում կկազմակերպի, ասած, որ ես կլինեմ ձեր փաստաբանը, ու ես ված փաստաբան չեմ ասած։ Մի խոսքով կսպասենք այդ 3-4 օրը, տեսնենք ինքը ինչ կոնկրետ լուծումներ է առաջարկում, եւ հետո մեր անելիքները, այսինքն մեր գործիքները ըստ էության շատ են, համենայն դեպս բոլորս էլ հասկանում ենք, որ այս իրավիճակը անհանդուրժելի է եւ մեր իրավունքների ոտնահարում է։ Մենք չենք կարողանում այս պայմաններում աշխատել։ Արդեն երրորդ օրն է խորհրդարանում ենք, մենք չենք կարողանում էքսկլյուզիվներ անել, մենք չենք կարողանում պատգամավորներին մեր ուզած հարցադրումները հնչեցնել։ Սա նաեւ պատգամավորների իրավունքներն է ոտնահարում, որտեղ անգամ պատգամավորին թույլ չեն տալիս նորմալ շփվի լրագրողների հետ։ Տեսեք, ես մի բան ավելացնեմ, այստեղ կոմպրոմիսի հարց չի այդքան,
Ինչքան որ ընդամենը մենք մեր պայմաններն ու պահանջներն ենք առաջադրել ԱԺ-ի նախագահին, որ մամուլի ազատության տեսանկյունից սա ոտնահարում է լրագրողների ազատությունը բոլոր հնարավոր կոդեքսներով, չգիտեմ միջազգային ինչ-որ նորմեր կլինեն, թե չէ դրա համար ոտնահարում է ենթակա, բայց ավանդույթի ուժով, ինչպես նշում է Թագուհի Թովմասյանը, լրագրողները տարիներ շարունակ այստեղ կարողացել են ազատ աշխատել։ Հիմա համեմատում են կառավարության նիստերի հետ եւ այլն, կառավարության նիստը տեղի է ունենում շաբաթը 1 անգամ, տևում է 1 ժամ, 2 ժամ եւ դա լրիվ այլ ձևաչափ է։ Մենք այստեղ կարելի ասել մեր օրվա եւ կյանքի մեծ մասն ենք անցկացնում, ապրում ենք այստեղ։ Հիմա մեր համար սահմանափակում են օթյակից վերևի նայելը, չգիտեմ ինչը, ի դեպ Ալեն Սիմոնյանը հետաքրքրվեց արդյոք դες պետք է օթյակից նայել, ինչով է կարևոր։ Ասացին կա, այո, օթյակի դիրքը պետք է պահել։ Հիմա մեր բոլոր դիրքերը զիջել ենք, մեզ մնացել է մի հատ փոքր միջանցք, լաչինի միջանցքը տվել ենք, մյուս միջանցքները տվել ենք, ֆրակցիաների միջանցքները տվել ենք, եւ ես չգիտեմ, այստեղ մի հատ ռազմական գոտու է վերածվել ազգային ժողովը։ Որ ազգային ժողովի նախագահը ասաց, որ մեր ասացների առաջարկների մեջ որոշակի այսպես նյուանսներ կային, որոնց մասին իրենք չէին մտածել ու պատրաստվում են նաև այդ ամենը քննարկման առարկա դարձնել, մի քանի օր ժամանակ է խնդրել, մենք կսպասենք, տեսնենք վերջնական ինչ եզրահանգման են գալիս, բայց վստահաբար մենք չենք հանդուրժի այս իրավիճակը, քանի որ մեր աշխատանքը խոչընդոտվում է եւ նախկին այսպես ռեժիմով, նախկին պայմաններով պետք է շարունակենք աշխատել, որովհետեւ իսկապես այս մտնոլորտում մենք չենք կարողանա մի շարք այսպես կարող են դրվագներ լինել խորհրդարանում, որոնք մենք պարզապես մեր աչքից վրիպելու են, մենք չենք կարողանալու այդ ամենը ֆիքսել, որովհետև լինելու ենք առանձին մի հատվածում, իսկ այդ ձևով աշխատանքը չի լինելու արդյունավետ։ Ի դեպ մի կարևոր բան, այստեղ նորից եմ կրկնում, ոչ թե կոմպրոմիսի հարց է, այլ մենք ուղղակի պահանջել ենք, որ վերածվեն այս սահմանափակումները ամբողջությամբ եւ մենք շարունակենք մեր բնականոն աշխատանքը նախկինի պես։ Եվ այն երրորդ կետը, որ Ալեն Սիմոնյանը բաց էր թողել, ասես դուք կկռահեք, ես փորձեցի անկեղծ ասել, որ կարող է այստեղ հիմնական խնդիրը լրագրողների հետ է կապված, որ հետևներից չվազեն, ինչպես իրենք են ասում, սենյակների դռները չծեծեն եւ այլն։ Ես պարոն Սիմոնյանին ասացի, որ չնայած որ այստեղ լրագրողները շատերս հաճախ հայտնում են կոնֆլիկտային իրավիճակներում, ես բացատրեցի, որ այդ կոնֆլիկտի մի կողմը եւ հիմնական պատճառը իրենց խմբակցության падգամավորներն են։ Եթե ինքը իրենց խմբակցության падգամավորների հետ խոսի եւ գա այն լուծման, որ իրենք կանխակալ վերաբերմունքով մեզ առանց պիտակավորելու, առանց վիրավորելու, առանց կանխակալ վերաբերմունք ցուցաբերելու, կան միանգամից մեզ հետ նորմալ խաղաղ մեր հարցերին պատասխանեն, անկախ նրանից մենք ինչ աստիճանի սրության հարց կտանք, հաճելի է թե ոչ, այդ կոնֆլիկտային իրավիճակները դուրս կգան եւ որովե մի լրագրող մեզ համար իսկապես տահաճ զզվել եւ վազել падգամավորների հետեւից կամ գնալ դռները ծետել, ոչ մեկին հաճելի չէ, ես կարծում եմ բոլոր լրագրողներին հաճելի չի։ Այս առումով թող իրենք էլ իրենց այդ բանին ընդառաջ գնան եւ փոխեն իրենց մարտավարությունը, ոչ էլ լրագրողներ շփման։ Մենք կարող ենք հազար տեսակի հարց տալ եւ շարունակելու ենք տալ, բայց դա չի նշանակում, որ պետք է իրանք մեզ վիրավորեն, հետո փոխադարձ համարժեք արձագանքի արժանանան։ Ոչ մեկս վիրավորանքով եւ անհարգալից տոնով չենք մոտենում։ Եթե մոտենում ենք падգամավորին, ասում ենք պարոնով ենք դիմում եւ քաղաքավարի ինչ որ հարց ենք տալիս, դա վիրավորանք չէ։ Այդ առումով ես պարոն Սիմոնյանին ասացի, կարող ենք մենք խանգարում եք պարոն Վարդանյան։ Ես պարոն Սիմոնյանին ասացի, ինքը ասաց լավ, ես կխոսեմ, կքննարկեմ այն մարդկանց հետ, որոնք այս որոշման վրա ազդեցության հնարավորություն ունեն, մենք հասկացանք ու նկատի ունի։ Ես էլ ասացի, պարոն Սիմոնյան, մենք կարող ենք դրսում արդեն հայտարարել, որ դուք հակված եք լուծման, ինքը ասաց, եթե դուք այդպեսի տպավորություն եք ստացել, այո, կարծես թե ինքը հակված է լուծման։ Ամեն դեպքում չեք կարծում, որ պետք էր նախապես քննարկել լրագրողների հետ եւ ոչ թե, հա, կանգնենք փաստի առաջ եւս 3 օր սպասենք ու նոր դա միանշանակ է եւ մենք անակնկալի ենք եկել պոստֆակտում իմանալով, որ այդպիսի որոշում է կայացրել դեռ ազգային ժողովի նախագահի պաշտոնակատար Ալեն Սիմոնյանը հուլիսի 30-ին, բայց գիտեք, բոլոր իշխանությունները միշտ փորձել են սահմանափակել լրագրողների ազատությունը, բոլոր իշխանությունները, բայց մենք հանդիպման ընթացքում էլ Ալեն Սիմոնյանին հիշեցրեցինք, որ որևէ իշխանություն մամուլին պատերազմ հայտարարելու որևէ բան չի շահել, ու այս իշխանությունը նույնպես չի շահել, հետևաբար երկուստեք նորմալ բարեխիղճ աշխատանքով հնարավոր է անցնենք արդյունքին։